Մենք երբեք չպետք է մոռանանք, որ պատերազմը ավարտված չի էլ եղել։ Միշտ ասվել է տարբեր, ուրեմն, պատասխանատուների կողմից, մասնագետների կողմից, որ հրադադարը, զինադադարը դեռևս ուրեմն խաղաղություն չէ։ Եվ անընդհատ մենք պետք է այդպես էլ զգացել ենք, որ ցանկացած պահի եւ Ադրբեջանը մեզ չէր էլ թողնում, որ մենք մոռանայինք, որ պատերազմը գուցե ավարտված է։ Անընդհատ այդ դիվերսիաները եւ այլն, մենք անընդհատ զգոնդ եւ պատրաստված վիճակում ենք եղել։ Հիմա մենք բոլորս ներկա ենք արդեն ստրեսից դուրս գալու, ստրեսին հակահարցակման անցնելու ահա այս հոգեբանական մասշտաբային երևույթին։ Գիտեք, հոգեբանության մեջ այսպիսի պատկերավոր մի նկարագրություն կա ստրեսին տրվող պատասխանների մասին, երբ մենք խոսում ենք, ասում ենք առյուծի ստրես եւ նապաստակի ստրես։ Մի դեպքում մարդիկ ստրեսի ենթարկվելով փախուստի ռեակցիա են ունենում, մեկ այլ դեպքում հարձակման ռեակցիա են ունենում։ Ահա առաջին տպավորությունից հետո մենք բոլորս վտանենք այն բանի, թե ինչպես մեր ազգը, ես այստեղ չեմ վախենում ազգ բառ ասելուց, համախմբված է եւ այսպես արյուծի այդ հակազդումն է ավելի շատ դրսևորում։ Այդ առնականության այդ հոսքը, որ մենք այսօր ունենք, ուղղակի հիացմունքի արժանի։ Ինչ են ասում մարդիկ, առաջինը, որ զարնում է իմ ականջին, դա կիսատ մնացածը լրացնելու դրամադրվածությունն է, որ ավելի շատ ուրեմն զգացվում է ազատամարտիկների մոտ։ Սրանք մարդիկ են, ովքեր կերտել են հաղթանակը, զգացել են հաղթանակի ուրեմն այդ ամբողջ բերկրանքը, բայց փաստորեն կիսատության զգացողություն ունեն, եւ այսօր ասում են, մենք գնում ենք կիսատը լրացնելու։ Այ առաջին մտքերից մեկը, որ այսպես ուշադրությունը հրավիրում է, կիսատը լրացնելու, սրանք շատ լավ դիրքորոշումներ են։ Պարտվողի, լալկանի դիրքորոշումը միշտ տանում է դեպի նոր պարտություններ եւ ուրեմն կորուստներ է տանում։ Այսօրվա դիրքորոշումը մարդկանց ես համարում եմ նորմալ։ Անկեղծ ասած, առանձնապես խոճապ չեմ տեսնում, ոչ թե առանձնապես, ընդհանրապես չեմ տեսնում։ Իհարկե կան դրամադրություններ, անհանգստություններ, բնականաբար կան։ Բնականաբար մարդիկ սպասում են շատ ավելի կոնկրետ լուրերի։ Հիմա մենք պատերազմական պայմաններում ենք եւ պիտի նաեւ ինչ որ չափով հասկանանք, հա, ըմբռնենք, որ ամեն ինչ չէ, որ կան բաներ, որոնք ռազմական գաղտնիքներ են, պետական գաղտնիքներ են։ Այսպես չսպասենք, որ ամեն ինչ նույն վարկյանին մեզ թափանցիկ ձևով ներկայացվելու է։ Բայց, չգիտեմ, շատ անհամբեր չգտնվենք, հասկանանք, որ մենք էլ մեր ճիշտ դերը պիտի այս ամբողջ պատմության մեջ ստանձնենք։ Բոլորս պատերազմի մեջ ենք։ Տեսանյութ տեսա, թե ինչպես ադրբեջանցի զինվորականները ծեծում էին այն գյուղացիներին, որոնք ուզում էին թողնել, հա, այդ վտանգավորիչը թողնել եւ գնալ։ Ընդհանրապես, քանի որ Ադրբեջանը ըստ էության կայսրություն է, սա շատ կարևոր բան է, որ կան այնտեղ տարբեր էթնիկական միավորների մի ամբողջություն է, փոքրիկ կայսրություն է, այսպես ասած։ Ադրբեջանի պետության համար մարդկային կյանքը չունի այնպիսի արժեք, ինչպիսին մեզ համար է։ Առաջնագից մեծ մասամբ ադրբեջանի ուրեմն իշխանությունները ուղարկում են ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչներին, այսինքն նրանց, ում կյանքը իրենց համար շատ ավելի թեթև արժեք ունի, քան եթե ուղարկեին իրենց այդ թուրքական հատվածին։